ինչ շատ են, օրինակ, ես ընթացքում հարցրել, թե վերջին ամիսներին, թե վերջին օրերին, թե ինչպես է, ինչպես կարելի է գնահատել կառավարության գործունեությունը հետհեղափոխական շրջանում, դա կախված է նրանից, թե մենք ինչ ենք ակնկալում կառավարությունից, իսկ կառավարության խնդիրը առաջին շրջանում շատ հստակ էր տնտեսական դաշտում, կառավարության խնդիրը տնտեսությունը ցնցումների ձեռք պահելն էր, ինչը կարելի ասել լիովին հաջողվել է, ու եթե մենք այսօր նայում ենք տնտեսական ցուցանիշներին, մենք ունենք որոշ ցուցանիշների գծով անկում, որոշ ցուցանիշների գծով բարելավում, մենք ունենք նաև տնտեսական ակտիվության աճ, այսինքն մեր մոտ աճը դանդաղել է, ու քաղաքական նման փոփոխություններից հետո լրջագույն, սովորաբար տարբեր երկրներում լինում է տնտեսական անկում, լինում է ֆինանսական շուկաների փլուզում, լինում են հիպերինֆլյացիաներ, կապիտալի փախուստ, ու եթե այս ամեն ինչի ֆոնին մեզ հաջողվել է ոչ թե անկում ունենալ, այլ աճ, բայց մի քիչ ցածր աճ, բնականաբար կարելի է նորմալ ձեռքբերում համարել, իհարկե դա անցումային փուլի խնդիրներ, այս փուլում նշաձողը շատ ավելի բարձր է, սպասելիքները շատ ավելի մեծ են, անգամ կարելի ասել այդ սպասելիքները գեր չափազանցված են, մարդիկ սպասում են արագ փոփոխությունների, լուրջ փոփոխությունների միևնույն ժամանակ, որը շատ դժվար է համատեղել, այսինքն լուրջ փոփոխությունները շատ կարճ ժամանակահատվածում չեն լինում, բայց մենք պետք է փորձենք ինչքան հնարավոր է կարճ ժամանակահատվածում այդ լրջագույն փոփոխությունները կյանքի կոչել, ու դրանում ազգային ժողովի դերը իսկապես դժվար է գերագնահատել, այստեղ իմ նախորդ գործընկերների ելույթների ժամանակ մի քանի անգամ հարց հնչեց ազգային ժողովի դերի մասին, և եթե չեմ սխալվում, պարոն Գորգիսյանը մի քանի անգամ հարցրեց, որ պատրաստ եմ արդյոք իմ քայլի պատգամավորները, եթե հարկ լինի բարձրաձայնել խնդիրների մասին, եթե հարկ լինի հակադրվել, ուզում եմ ասել, որ ազգային ժողովի գլխավոր ֆունկցիաներից մեկը հենց այդ հակակշիռ հանդիսանալն է, սա ընդամենը բարեր չեն, ու օրինակ ես իմ անձնական օրինակով եմ ուզում ասել, եթե ես համոզված եմ, որ որևէ օրենսդրական նախագիծ ինքը ունենալու է բացասական հետևանքներ, եթե ես դրա մասին լռում եմ կամ անտեսում եմ, նշանակում է ես ստանձնում եմ այն վնասի պատասխանատվությունը, որ հետո լինելու է, ինձ կարող է իմ դիրքորոշումը փոխել միայն մասնագիտական կարծիքա, երբ ինձ մասնագիտորեն կհամոզեմ, որ ես ինչ բանում ես սխալվում եմ, եթե հիմնավորումները կլինեն ինձ համար համոզիչ, ես կհամաձայնեմ, ու կարծում եմ իմ գործընկերների մեծ մասը այդ նույն կարծիքին են, շատերին անձամբ ճանաչում էի մինչև պատգամավոր ընտրվելը, շատերի հետ հասցրել եմ ես մի քանի օրվա ընթացքում ծանոթանալ, ու նրանք բոլորն էլ սկզբունքային մարդիկ են, որոնք այստեղ են եկել աշխատելու համար, բոլորն էլ հասկանում են, որ անկախ քաղաքական կամ այլ տարաձայնություններից բոլորս էլ գտնում ենք մի նավում, ու այս երկրի հաջողությունը բոլորի հաջողությունը, անհաջողությունը բոլորի անհաջողությունը, նաև շատ կարևոր եմ համարում զուտ աշխատանքների կազմակերպման առումով ինստիտուցիոնալ հիշողության մեծ ուշադրություն դարձնելու, ու որոշ ավանդույթներ պահպանել, այստեղ արդեն այդ մասին էլ խոսվեց, ես ինքս հանդիպել եմ տնտեսական հանձնաժողովի նախկին նախագահ Խոսրով Հարությունյանի հետ, իրար հետ շատ բաներ են քննարկել, որովհետև կան բաներ, որ դու միջև չմտնես գործի մեջ, քեզ ոչ մեկը չի ասի, իսկ խորհուրդ լսելը միշտ օգտակար է, ու դա մեր գործը թեթևորում, ու կարող եք այդ խորհուրդները անտեսել, կարող եք համաձայնել, բայց փորձառու մարդկանց հետ, անկախ նրանից, թե դուք ինչ վերաբերմունք ունեք կամ ինչ քաղաքական ճամբարում եք, որևէ կոմպլեքսավորվածություն չի կարելի ցուցաբերել, ես ու ուզում եմ ասել, որ իմ շփումները միշտ շարունակելու են այն մարդկանց հետ, ովքեր իրենցից ինչ-որ արժեք ներկայացնում են, շատ կարևոր եմ համարում նաև կոմունիկացիան, այսինքն շփումը հասարակության հետ, գիտեք ձախողումների մեջ մի ահագին մեծ բաժին ունի այն հանգամանքը, որ հասարակության հետ կառավարությունը կամ իշխանությունը պատշաճ չի ներկոսում, այսինքն պետք է մանրամասն բացատրել ինչ ենք անում, ինչու ենք անում, ինչի համար ենք անում, եթե չի ստացվում այդ երկխոսությունը, հետո հարցեր են առաջ գալիս, որոնց տեղը լցվում են արդեն տարբեր մանիպուլյացիաներով, և ամենավերջին հանգամանքը աշխատանքը, մենք պետք է աշխատենք, ու այդ հիմնական աշխատանքը ես ակնկալում եմ, որ պետք է լինի ոչ թե այստեղ,
ոչ թե երևալով, այլ պետք է լինի մեր աշխատասենյակներում, առավոտից երեկո կարող ենք այստեղ ընդհանրապես չխոսել, բայց հիմնական ծանր գործը մեզ սպասվում է օրենքներ կարդալով, մարդկանց հետ խոսելով, տարբեր գրականություն ուսումնասիրելով, ու հիմա մի գուցե իմ խոսքը հետո սոցիալական ցանցերում ոմանք տրոլինգի առարկա դարձնեն, մենք պետք է նաև աշխատանքի ընթացքում սովորենք։ Հիմա չասեն, եկել են նոր են սովորում, ոչ, ամենախելացի մարդը միշտ սովորում է, ես ես վերջին 3-4 օրերի ընթացքում ձեզ լսելով, ես ինքս սովորել եմ, ես ամեն օր սովորում եմ ու ակնկալում եմ, որ ապագայում դեռ լիքը սովորելու բան կունենա։